Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք ռազմական փորձագետ Կարեն Վրդանեսյանին։ Բարև ձեզ, պարոն Վրդանեսյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Վրդանեսյան, զրույցը սկսենք թերևս Աբու Դաբիում տեղի ունեցած ռազմատեխնիկական ցուցահանդեսից։ Մեր հայկական տաղավարը բավականին այսպես խղճուկ տեսք ուներ։ Ի վերջո հետաքրքիր է, մենք չունեինք համապատասխան ռազմատեխնիկա ցուցադրելու համար, թե պարզապես ապաշնոր անկազմակերպվածության արդյունքն էր սա կառավարության։ Մի բան ասեմ, շատ հաճախ ինչ որ փոքր բաներ, փոքր միջադեպեր, հա, փոքր իրադարձություններ ցույց են տալիս համակարգային մեծ խորը խնդիրներ։ Այսինքն կարելի է ուղղակի ասել, հա, դե սա ստից բան էր, դե պատահում է անցնել գնալ, բայց եթե հասկանում ես հետևում ինչ կար եւ ինչի եկանք, այդպես եղավ։ Լրիվ այլ է, ժամանակին շատ վաղուց այդ նախկին իշխանությունների օրոք, ես հիշում եմ, երբ որ պաշտպանության նախարարությունը նոր-նոր էին կառուցել, դեռ չկառուցած նախարարությունից ցենս նոր չհանձնած դեռ ինչ որ այդ երես պատման ինչ որ սալիկներ էին ընգնում եւ այլն։ Սա շատ խոսում էր ընդհանուր որակի մասին, հա, դրա։ Նում երևի այդ հարցը շտկվեց ինչ որ ձևի նորից արեցին եւ այլն, նեական չի, բայց ինչ որ մեծ խնդիրա ցույց տալի։ Երբ որ օրինակ հանրապետության հրապարակում կառավարության շենքից քարեր են թափում, դա խոսում է ոչ միայն այն բանի մասին, որ շենքը հին է կամ խնամված չի, դա խոսում է ընդհանուր համակարգի պրոբլեմի մասին, որովհետև կառավարության շենքը այն շենքն է, որը պետք է հենց այդ շենքը ամենաբոլորից լավը խնամվի, հա, պահպանվի։ Հիմա նույնն է Աբու Դաբիի խնդիրը։ Եթե սա լիներ ինչ որ, ну, ասենք, տարիների ընթացքում ինչ որ մի միջադեպ, դե կարելի էր ասել, ինչ որ մեկը ինչ որ մի տեղում մի բան չարեց, այդպես եղավ։ Բայց խնդիրը հետեւյալն է, նախ պատերազմից հարց, հա, պատերազմից հետո արդյոք իմաստ ուներ գնալ աշխարհի խոշորագույն ռազմարդյունաբերական ցուցահանդեսին։ Առավել ևս, եթե ըստ էության մեր ռազմարդյունաբերության հաջողված ինչ որ օրինակներ, ինչ որ ձեռնարկություններ քիչ են, կարելի է, չգիտեմ, գուցե լավ երկու ձեռքի մատներից ոչ ավել, արդյոք իմաստուներ այդպիսի ծախսեր անել։ Ի դեպ, շրջանառվում է, որ 23 միլիոն դրամ է ծախսվել բյուջեից, դա սխալ ինֆորմացիա է, 23 միլիոն դրամը ծախսվել էր միայն ձևավորման համար տաղավարի։ Նաև մոտ 200 000 դոլարի կարգի վճարվել է տաղավարի վարձակալության համար, էլ չասեմ դրան պատվիրակություններ ուղարկել։ Պատվիրակություն ուղարկելը, հյուրանոցային ծախսերը, այդ օրապահիկ եւ այլն եւ այլն, ու թեկուս նույն այդ բուկլետները տպելը։ Արդյոք եթե այդ նո գումարային ենթադրենք 300 000 դոլարի կարգի, այդ 300 000 դոլար արդյոք Հայաստանի ռազմարդյունաբերությանը ավելի շատ օգուտ չէր տա, եթե ինչ-որ մի գործի մեջ ներդրվեր։ Իվերջո, պարոն Վրդանեսյան, մենք չունեինք ռազմատեխնիկա ցուցադրելու, թե պարզ։ Դա երկրորդ հարցն է, որ փաստորեն չեն կարողացել ցուցանմուշները հասցնել տեղ, ու շատ հետաքրքիր էր այդ բարձր տեխնոլոգիաների նախարարության բացատրությունը, թե լոգիստիկ խնդիրներ են առաջացել։ Լոգիստիկ, այսինքն կազմակերպման, մատակարարման, այդ համակարգերը, ենթակառուցվածքները աշխատելու խնդիր, հա։ Ըստ էության սա շատ լավ ցույց է տալիս նաև պատերազմի մեր հիմնական խնդիրը, որովհետև այսպեսի ասացված կա, հա, մասնագիտական, ասում է, ռազմավարությունը հաղթում է մարտավարությանը, լոգիստիկան հաղթում է ռազմավարությանը։ Այսինքն լոգիստիկան դա ողնաշարն է պատերազմի։ Կոպիտ ասած, եթե դու երկրում չունես լավ ճանապարհներ, դու չես կարող պատերազմում հաղթել։ Ինչքան էլ դու լավ բանակ ունենաս, ինչքան էլ քո կռվողները առանձին-առանձին կամ ստորաբաժանում առ ստորաբաժանում լավ լինեն, որովհետև լոգիստիկան ենթադրում է մատակարարումը, զինամթերքի, անհրաժեշտ սպառազինության, մոբիլիզացիան է ենթադրում, մարդկանց տեղ հասցնելը, վառելիքով ապահովելը եւ այլն եւ այլն եւ այլն։ Եթե դու չունես այդ լոգիստիկ ողնաշարը, ինչքան է փայլուն գեներալներ ունենաս, դու չես կարող պատերազմը հաղթել, ինչքան է լավ զինվոր ունենաս, դու չես կարող պատերազմը հաղթել։ Մենք հիմա ռազմինֆո մասնագիտացված կայքի թիմով զբաղվում ենք փաստահավաքությամբ պատերազմի վերաբերյալ, քանի թարմ են մարդկանց հիշողությունները, մասնակիցների,
նաև նույն այդ լոգիստիկ հարցերին մասնակցածներին, մենք անընդհատ այդ խնդրի հետ ենք բախվում, որովհետև մարդիկ շաբաթներով, ամիսներով չէին հասնում տեղ, չէին կարողանում, մարդիկ ուզում էին գնային, կռվեին, գնում գրանցվում էին զինկոմիսարիատում, հետո տեսնում էին, որ չեն կանչում, ինքնուրույն են ինչ-որ փորձում հավաքվել եւ այլն, մարդը ըղի գնացել հասել ռազմաճակատ, այնտեղից հետ են ուղարկել, ինքնուրույն ուրիշ ձևով է գնացել հասել, տրանսպորտային խնդիրներ էին, ինչ-որ հազարավոր խնդիրներ էին, որոնք պետք է լուծեին քաղաքական քաղաքացիական իշխանությունների հարցներ դա։ Բայց Դավիտավոյանը այդպես տեղի ունենում, թե իրականում ուղակի փնքի կազմակերպացության արդյունք է։ Դե եկեք հասկանանք, ինչու օրինակ նախկինում այդ տիպի փնքի կազմակերպացություն չի եղել, իսկ հանկարծ այս դեպքում հպարտ ու հաղթանակած հեղափոխական Հայաստանում, իհարկե որոշչափի հեգնանքով եմ դա ասում, ինչու այդպես ստացվեց, հա, համակարգերը կառուցելու համար ժամանակ են պահանջում, նույն այդ լոգիստիկ համակարգը, պետական կառավարման համակարգը, տեղական ինքնակառավարման այդ մարմինների արդյունավետությունը ապահովող, հա, այդ ամեն ինչը, ինքը սենց քար կառուցումը ժամանակ է պետք, տասնամյակներ են պետք, ինչ որ բան Հայաստանում կառուցվել էր իր բոլոր թերություններով հանդերձ, 18 թվականի ապրիլից իշխանափոխությունից հետո այդ համակարգը անընդհատ ցնցումների մեջ էր։ Երբեմն համակարգերին ցնցումները օգտակար են, հա, ասենք ինչ որ լճացում է, հա, ասենց ինչ որ կիսամեռած, կիսաքնած վիճակ է, երբ որ ցնցումը լինում, ինչ որ նոր մարդիկ են գալիս, թափ են տալիս, ինչ որ բաներ են փոխվում, եթե մի անգամ այդ ցնցումը արվում, օքեյ, նորմալ է, ասենք, չգիտեմ, 5-6 տարին մեկ ինչ որ մի հատ ես ցնցում լինի, որ մտածված, հա, ցնցումը ոչ թե հանուն ինքնանպատակ չի, դա ինչ որ օրինակ համակարգը թարմացնելու համար, բայց ինչ եղավ 18 թվին, չնայած այդ ասում էր կադրային ջարդ չի լինի, ըստ էության կադրային ջարդ եղավ, ընդդեմ այդ ջարդը չեղավ, որ 18 թվին եղավ ու վերջ, ոչ, կադրային ջարդը անընդհատ շարունակվում էր, օրինակ ինձ հաճախ են ասում, բայց օրինակ տեսեք, ՊՆ-ն ձեր չեն տվել, կամ ՊՆ-ը եկել է հին էլի ՊՆ-ի կադրերից, հա, փոխնախարարը, կամ ԳՇ-ն ձեր չեն տվել, բայց եկեք մի հատ հաշվենք, հա, Հայաստանում մինչև պատերազմի սկիզբը գլխավոր այդ 2.5 տարում փաստորեն գլխավոր շտաբի 3 պետ փոխվեց, սկզբից Մովսես Հակոբյանն էր, հետո Արտակ Դավթյանը, հետո ունի Գասպարյանը, մեծ համակարգերում, երբ որ փոխվում է ղեկավարը, դա բերում է որոշչապով թիմի փոփոխության, մինչև այդ նոր թիմը սկսում է աշխատել, մտնում է գործի մեջ, այսպես ասած կանգնում է ռելսերի վրա, կախված որոշակի ու սենց էլ, նույնիսկ եթե 10 հոգանոց թիմում է ղեկավար փոխվում, դա ասենք կարողա մինչև մի ամիս տևի, մինչև մարդիկ ընտելանան, ադապտացվեն, այդ կապերը վերահաստատվեն, սկսեն նորից աշխատել եւ այլն, ու ելեմ ասում, կապ չունի, եթե մարդ համակարգի ներսից է, դրսից է, այս դեպքում ինչ եղավ, 3 անգամ փոխվեց, իսկ բանակը հսկայական կառույց է, նույնիսկ եթե ենթադրենք, որ կես-կես տարի էր պետք, ստացվում է, որ 2.5 տարուց այդ մինչ պատերազմ, այդ 2.5 տարուց 1.5 տարին չեն աշխատելի, 1.5 տարին ամեն անգամ նորից է սկսվել, ԱԱՀ-ում փոխվեց կարծեմ 5 ղեկավար, ու ընդ որում մեկն էլ 6 ամիս ժամանակավոր պաշտոնակատար, այսինքն ոչ մի հեռանկարային ծրագիր չի սկսել այդ մարդը, որովհետև չգիտի ինքնա շարունակելու, չի շարունակելու, ինչ է լինելու վաղը, ոչ մի, ասենք, երկարաժամկետ պլանների մշակում եւ այլն, մարդիկ օրով էին ապրում, հա, մեկ օրով էին ապրում, ու պարզա չէ, որ այդ իրավիճակում օրինակ ԱԱՀ-ն 5 ղեկավար փոխելուց հետո բնականաբար ԱԱՀ-ն հայտնվելու էր լրիվ ինչ-որ պարալիզացված վիճակում, նույնը ոստիկանությունում, նույն այդ կադրային նշանակումների հարցով 18 թվականի ապրիլին, եթե հիշում եք, խաղապահ հետ բրիգադի զինծառայողները ըստ էության լքեցին ինքնակամ զորամասը, միացան ցուցարարներին,
Անկախ այն բանից այդ իշխանապահությունը, հերաշրջումը ճիշտ բան էր թե սխալ, դրա համար իրանք պետք է պատժվեին, որտեղ զինվորականը իրավունք ունի լքել զորամասը։ Ինչ եղավ հետո։ Այդ զորամասի հրամանատարը պաշտոնի բարձացում ստացավ ու նշանակվեց ԱԾ հրամանատար Վալերի Օսիպյանի դեպքում ունենք։ Կոնկրետ ես հիմա ռազմական բլոգից եմ խոսում, հրամանատարը դարձավ սահմանապահ ԱԾ սահմանապահ զորքերի հրամանատար, մարդ, որը փաստացի կարգապահությունը տապալել էր։ Սա ինչին է բերում։ Սա բերում է նրան, որ հետո օրինակ Մեղրիում մի, եթե հիշում եք, խռովություն եղավ զորամասում, հա։ Վերջերս մի քանի օր առաջ էլի խռովության տենց դեպք գիտենք ու էլի անընդհատ սենց ինչ որ բան են եփում։ Այդ կարգապահություն քանդել ինչից սկսվեց, սկսվեց մեկ դեպքից, որը արժանի, այսպես ասած, բան չստացավ, գնահատական չստացավ, չդատապարտվեց իշխանությունների կողմից։ Եվ այդտեղից օրինակ սկսեց կարգապահական խնդիրների մի հատ շղթա բանակում, հա։ Այսինքն պարոն Վրթանեսյան, դիտավորյալ մտադրված գնում էր այդպիսի պետական կառույցների կազմականդում այս երկրի։ Ես չեմ կարող ասել դա դիտավորյալ էր, թե հիմարության հետևանք էր կամ ամփորձության։ Դե մեկ դեպքում երկու դեպք։ Բայց հա, եկեք հասկանք, ես ինքս չեմ սիրում ինչ-որ դավադրապաշտական այդ տրամադրություններ, հա։ Չեմ սիրում, որ ամեն ինչի հետևում ինչ-որ դավաճանություն եւ այլն տեսնում, բայց այս դեպքում եկեք հասկանանք, հա, լավ, մի քայլը սխալարվեց, հետո երկրորդը սխալարվեց, հետո երրորդը, երբ որ ամեն ընտրության դեպքում ընտրվում է միշտ ամենավատ տարբերակը։ Ո՞նց է կադրեր չունեին, պարոն։ Դե, տեսեք, օրինակ բանակում նոր կադրեր համարյա չեն եղել, եղած կադրերն են բանարել։ Ուղղակի նույնիսկ ամենալավ կադրերը, եթե անընդհատ սկսես տեղափոխել մի տեղից մյուստեղ, իդեպ ՊԲ-ն մոռացանք, Պաշտպանության բանակը Արցախի, էլի 3 հրամանատար փոխեց մինչև պատերազմ, հա։ Բացի դրանից փոխվում էին տեղակալներ, պաշտպանական շրջանների ղեկավարներ, հա, այդ ամբողջ համակարգ, այդ որ ասում եմ, համաձայնվեցված չէր, չգիտեմ, մեկը մի հրամանատար էր տալի, մեկը մյուս, ախր նախկինում օրինակ ինչ էր արվում, մինչև պաշտպանության բանակի հրամանատար նշանակելը, բերում էր 1.5-2 տարի գլխավոր շտաբի պետի տեղակալ էր ծառայում, դրանով նա կարողանում էր ուղիղ կապ ունենալ այդ մարդը, անձնական այդ թվում կապեր ունենալ կորպուսների հրամանատարների հետ, մյուս բարձրաստիճան զինվորականների հետ եւ այլն եւ այլն, եւ պատերազմական իրավիճակում այդ մարդը կարող է հերրախոսը բարձրացնի, զանգի, չգիտեմ, 4-րդ կորպուսի հրամանատարին, ինչ որ բան ասի ուղիղ։ Իսկ այս դեպքում էս ամեն ինչը խախտվել է, օրինակ Ջալալ Հարությունյանը չէր անցել այդ ռոտացիան, ինքը ԳՇ պետի տեղակալ չի եղել, ՀՀ Հայաստանի Հանրապետության գլխավոր շտաբի պետի, հա, ինչպես նախկինում օրինակ Լևոն Մնացականյաններ, ինչպես Կարեն Աբրահամյաններ, ինչպես Մովսես Հակոբյաններ, իրենք մինչև պաշտպանության բանակի հրամանատար նշանակվել է Արցախում, իրենք բոլորը եղել են ստեղ գլխավոր շտաբի պետի տեղակալ, դրանով անհրաժեշտ փորձ են ձեռք բերել։ Դրա մասին Փաշինյանը խոսեց հրապարակում վերջին հարահավաքի ժամանակ, որ նրանց կադրերը նրանց թիմին թիկունքից են հարվածել եւ ըստեյության վստահություն չկար, դրա համար էլ փաստորեն ստացում էր, որ մեկը մյուսի հետևից փոխվում էին։ Դե իսկ գուցե դա հենց իշխանության, իշխանական թիմի խնդիրն էր, որ անընդհատ իրենց ասելով թիկունքին հարվածում էին, իրականում թիկունքին հարված չկար։ Ինչպես մենք տեսնում ենք եւ պաշտպանության նախարարությունը եւ զինված ուժերը Փաշինյանին շատ լոյալ էին մինչեւ պատերազմը։ Ուղղակի Փաշինյանը որպես թույլ ղեկավար, որպես անփորձ ղեկավար, որպես մարդ, որը չէր ցանկանում որևէ մեկին լսել ու խորանալ իրական լուրջ հարցերի մեջ, ամեն ինչ փորձում էր լուծել ինչ որ լայվերով, հայտարարություններով եւ այլն։ Ես կարծեմ անցյալ անգամ երբ որ ստեղ խոսում էի այդ հայտնի ծեծված այդ Մայգատ Ռուսիկի թեմայից, կարծեմ խոսեցինք, հա, որ նույնիսկ այդ տարական խնդիրը չկարողացան լուծել, հայտարարեցին, իրականում իրավիճակը ավելի վատացրին տեղում, որովհետեւ արգելվեց ծառայողներին, որ հարազատները ինչ որ ուղարկեն ծառայողներ նաեւ այդ ներքնազգեստով, բայց լրացուցիչ ներքնազգեստ ոնց չէին տալիս, նենց է չտվեցին։
Ու խնդիրը էլ ավելի վատացավ, հա? Հիմա նույն այդ ելակի պատմությունը, այդ ճաշանը, այսինքն գովազդային, այդ PR ինչ որ արշավներ անում էին, դրոշները թափ էին տալիս, բերում էին սիրուն նկարահանում էին, հա, մեր զինվորները, բան նայեք, տեսեք ինչ սիրուն բան են վերցնում, հա, սալատներ են վերցնում եւ այլը։ Բայց օրինակ նույն այդ սնվելու կազմակերպման տեսակետից, օրինակ այդ հաց ուտելու պրոցեսը երկար էր, եթե առաջ կես ժամ ամեն ինչ անում էին, ասենք դարել էր 45-30 րոպե, որովհետև հերթ էին կանգնում, ամեն մեկ ինչ որ բաներ ընտրում եւ այլն։ Մի խոսքով ցուցադրվում էր կամ նույն այդ սպառազինության գնումները, հա, որ դրոշ էին սարքել, որ այ տեսեք, էս գնացինք, երբեք այսքան զենք չեն գնե, ինչքան նախկինում մենք տեսանք այդ զենքը ոնց է աշխատում։ Իդեպ զենքերի մասին պարոն Վրթանեսյան, Իսկանդերի հետ կապված այդ պատմությունը շարունակում է առեղծված մնալ։ Մենք հիշում ենք նոյեմբերի 19-ին դեռևս գեներալ Մովսես Հակոբյանը հայտնի ասուլիսի ժամանակ հնչեցրեց հետևյալ միտքը, որ պատերազմի ընթացքում Իսկանդերը օգտագործվել է, թե որ ուղղությամբ այդպես էլ չբացահայտեց, այնուհետև Փաշինյանը իր վերջին հարցազրույցում խոսեց Իսկանդերի մասին, որ ընդամենը 10%-ն է պայթել, հա, Իսկանդերի, եւ դրան անմիջապես հետեւեց Ռուսաստանի պաշտպանության նախարարության պաշտոնական հայտարարությունը, որ Իսկանդերը առհասարակ չի օգտագործվել Արցախյան պատերազմի ժամանակ։ Հիմա որպես ռազմական փորձագետ հետաքրքիր է ձեր դիտարկումը, ինչով են պայմանավորված այս հակասությունները, եւ ի վերջո Իսկանդերը ցես օգտագործվել է թե ոչ, եթե օգտագործվել է, ապա որ ուղությամբ, եւ ինչպես դա պետք է փաստվի ըստ էության։ Քանի որ Մովսես Հակոբյանը Ռուսաստանի պաշտպանության նախարարության հայտնի հայտարարությունից հետո կրկին իրավունք թերթի է զրույցում նշեց, որ պնդում է, որ Իսկանդերը իսկապես օգտագործվել է։ Ես էլ եմ պնդում, որ Իսկանդերը օգտագործվել է, ոչ միայն Մովսես Հակոբյանն է այդ մասին վկայում, այլև այլ մարդիկ, հա, չեմ կարող աղբյուրները բացահայտեմ, բայց ամեն դեպքում բարձրացնեց, ճիշտ ասած, մինչև այդ իմ համար լրիվ անհասկանալի այդ սկանդալը հրահրելը Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությունը, որը իսկապես ոչ տրամաբանության, ոչ մասնագիտական առումով, ոչ մի քննադատության չի դիմանում, նախ, հա, կիրառվել է Իսկանդերը, դա փաստ է, Շուշիի վրա է կիրառվել։ Շուշիի ուղությամբ է, հա, կրակվել։ Երկրորդը, ինչքանով ես եմ տեղյակ, գուցե սխալվում եմ, բայց չեմ կարծում, որ սխալվում եմ, ամեն ինչ նորմալ աշխատել է, այնպես ինչպես պետք է աշխատեր։ Եվ ճիշտն ասած, ռուսական կողմն էլ սկզբից ասեց, որ Իսկանդեր M, այն դեպքում, որ մեր մոտ Իսկանդեր AM, այդ ընդհանրապես հայտարարեցին, որ Իսկանդերը չի կրակվել եւ այլն, էական չի, փաստն այն է, որ որևէ խնդիր Իսկանդերի հրթիռների հետ չի եղել։ Ավելին ասեմ, այդ որ ասում է 10%-ը, եթե ուշադրություն դարձնենք, Նիկոլ Փաշինյանը ինքն էլ դա պնդման ձևով չի ձևակերպել եւ դա պատահական չէ։ Ասում է, չեմ պայթել, կամ պայթել են 10%-ով, կամ վերջում ասում է, չգիտեմ։ Հա, դե եթե չգիտեմ, դի խոսում է, այստեղ արդեն հարցեր է առաջանում, հա։ Պարոն Վրթանեսյան, եթե Շուշիում է գրակվել Իսկանդերը, այդ դեպքում որ ուղությամբ է գրակվել եւ ինչու մենք չտեսանք այն ավերածությունները, որոնք ըստ էության ենթադրվում էին, որ պետք է լինեին։ Այդ այն պահին էր, երբ որ դա բնականաբար հարվածում էին արդեն ճշնամու վերահսկողության տակ եղած, հա, հատվածին։ Ինչու համապատասխան արդյունքը չունեցանք այդ։ Իսկ ինչ անշանակում համապատասխան արդյունք։ Այսինքն ըստ էության Իսկանդերի պայթելը նշանակում է բազմաթիվ ավերածություններ, որտեղ են դա։ Չէ, այդքան էլ այդպես չի։ Իսկանդերը կիրառվում է կոնկրետ ենթակառուցվածքներին հարվածելու կամ զորքի կուտակումներին։ Հիմա այն հատվածում, որտեղ այդ զորքի կուտակմանը խփել են, ինքը աշխատել է։ Թե ինչքանով հաջող է եղել հատվածը ընտրված, կամ արդյոք մի հատվածին հարվածելով կարելի է լրիվ շուրտ տալ ու, ասենք, չգիտեմ, հաղթել, հա։ Իրականում Շուշիի գրավումը, մի բան ասեմ, Իսկանդերից անկախ, դա շատ տհաճ հարցերի մի շարան է առաջացնում, որովհետև, այսպես ասեմ, ռազմական գիտությանը ինչ կա հայտնի գործողություններ կազմակերպելու մասին, Շուշիում կատարվածը լրիվ հակասում է։ Թշնամին շատ երկար ժամանակ, շաբաթից ավել, հա, մոտ 2 շաբաթ երևի թե, կարողացել է Շուշի բերել զորք
վերել սպառազինություն ճանապարներով, որոնց կտրել է շատ հեշտեր, նույնիսկ փոքր ռեսուրսներով։ Մենք ենք ճանապարհ նրանց համար բացել։ Ես չեմ կարող նման պնդում հիմա անել, բայց հարց առաջանում է, ինչպես կարող էր այդ նեղ կածաններով լեռնային անտառային այդ քանակի զորք բերվել։ Ավելին լրիվ անհասկանալի է, Սերժ Սարգսյանն էլ դա շեշտեց, թե ով էր ղեկավարում Շուշիի պաշտպանությունը, ասում եմ, չեմ կարողանում հասկանալ, ով էր ղեկավարում Շուշիի պաշտպանությունը։ Ամեն ինչ պատերազմի հետ կապված, այսօր լղոզվում է, այդ ինֆորմացիան թաքցվում է, անթադ հակասական ինչ-որ բաներ հատուկ միտումնավոր ձևով բերվում են դաշտ, և մարդիկ արդեն գլուխ չեն հանում, ով էր պատասխանատու Հադրութի ուղղության համար, ով էր պատասխանատու Ջաբրայելի ուղղության համար, ով էր ի վերջո այդ ԼԼԹՓ-ի աղետալի հակահարցակման այդ պլանի հեղինակը, հա, ինչի այդ դա թույլ տրվեց, Խուդափերինի հակահարցակումը, որը նու գոնե ասում են, որ տենց բան է եղել, հա, բազմաթիվ զոհեր են ունեցել, ու ռազմական առումով շատ անիմաստ բաներ են արվել։ Հիմա այդ ամեն ինչի պատասխանատուները չկան, հələ Իսկանդերը մի կողմ դրած, հա, Նիկոլ Փաշինյանը վերեկանում ասում է, ես ռազմական առումով ես չէի ասում, ինչ պետք է լինի, իսկ ով էր ասում։ Կամ Մովսես Հակոբյանը մեղադրեց, որ լրահամալրումը զորքի, հա, երրորդ թե չորրորդ օրը արդեն տապալվել է։ Սա այդ լոգիստիկայի խնդիր է, որից կախված է, հա, զինվորը կարող է կռվի 4 օր, 10 օր, բայց պետք է նոր մարդիկ մտնեն։ Ի վերջո, չգիտեմ, ինչքանով է մեր դիտողը պատկերացնում, հա, ինչ է կռիվը, բայց ի վերջո անկախ ամեն ինչից մարդիկ չեն կարող 2-3 օր, եթե չես քնում, ինչքան է երիտասարդ լինես, գալիս է մի պահ, որ շատ վաղուց 92 թվականին ես հիշում եմ, այնպես 2 սուտկաչ քնելուց հետո մարտական գործողությունը, մենք քայլելով քնում էինք, այսինքն քայլում ես, քեզնից անկախ մեկ է հասկանում ես, որ մի պահ քնել ես, չես հասկանում ինչ ես անում, այսինքն այդ զորքը անընդհատ պետք է փոխվի, անընդհատ պետք է ռոտացիա արվի, եթե նորմալ այդ ռոտացիան չի ապահովում, եթե նույն, ասենք, բերում են այդ կամավորներին առանց հրամանատարների, բերում են անպատրաստ մարդկանց, թողում են ինչ-որ չոլում, ասում են, այստեղ պետք է պաշտպանություն կառուցեք, իսկ պաշտպանություն կառուցելը դա մասնագիտություն է, սպաները, որ 4 տարի սովորում են, հետո 4-5 տարի ծառայում են, դրանից հետո նոր սկսում է առաջի իրանց, հա, լեյտենանտից դառնում են ավագ լեյտենանտ եւ այլն, այդ մարդիկ մասնագիտություն են ձեռք բերում, փողոցից հավաքում են 30 հոգի, ասում են, ձեր մեջից ընտրեք հրամանատար, գնացեք փրկեք հայրենիքը, չհնարավոր չի դա անել։ Պարոն Վրդանեսյան, այնուամենայնիվ վանդրադառնանք կրկին Իսկանդերին, որովհետև այսօր ամենակնարտվող թեմաներից մեկն է, ո՞ր օրն է ձեզ Իսկանդերը գործարկվել։ Ես չեմ կարող ամսաթիվը հստակ ասեմ, բայց դա արդեն պատերազմի վերջերում էր։ Իսկ Սերժ Սարգսյանի հայտնի հարցազրույցում, որին ի պատասխան Նիկոլ Փաշինյանը տենց այդ լրիվ տգետ ու իրականությանը չհամապատասխանող հայտարությունը իր արեց, Սերժ Սարգսյանը ասաց, որ ես կօգտագործեի 4-5-րդ օրը պատերազմի։ Իսկ Նիկոլ Փաշինյանը փորձեց այդ Իսկանդերների ենթադրյալ իբր չաշխատելով, որը պատերազմի վերջում էր կիրառել, արդարացնել առաջի օրերին չկիրառել է, որովհետև առաջի օրերին մինչև այդ Ջեբրայելի չեղկումը կար զորքերի կուտակում թշնամու, այդ կուտակման տեղերը բնականաբար հայտնի, որովհետև աշխարհագրությունը թելադրում է, որ այստեղ պետք է կուտակվի, հա, ի վերջո հետախուզական տվյալներ էլ պետք է լինեին, այդ ամեն ինչով կարելի էր նույն հարվածները հասցնել պատերազմի սկզբից, չթողնելով, որ թշնամին այդքան խորանար, ու ելեմ ասում, նույնիսկ այդ խորացած իրավիճակում շատ քայլեր, որոնք արվել են, մեղմ ասած որևէ քննադատության չեն դիմանում։ Այդ որոշ գործողությունների մասին մենք լսում էինք այստեղ Երևանում, ես իմ կաբինետում նստած հասկանում էի, որ այս գործողությունը վերջանալու է, այ այսպես, չունենալով որևէ
ասենք մանրամասն, ուղղակի զուտ նայելով քարտեզին ու հասկանալով մոտավորապես, հա, մեր ունեցած ռեսուրսները, ճշնամու ունեցած ռեսուրսները, պարզ էր դառնում, որ այսպիսի հակահարցակում չէր կարող ավարտվել լավ մեր համար, եւ այդպես էլ եղավ։ Ամեն դեպքում, պարոն Վրթանեսյան, դուք եւս պնդում եք, որ Իսկանդերը գործարկվել է եւ գործարկվել է ամբողջությամբ։ Իմ ունեցած տվյալներով, այո, այդպես է։ Ցանկացած դեպքում 10%-ով աշխատելու պնդումը որևէ տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Իսկանդերը չունի 10 մարտագլխիկ, որ ասես, չգիտեմ, մեկն է աշխատել, մնացած 9-ը չեն աշխատել, հա, ինչ որ բաղադրյալ մարտագլխիկ չի, մեկ մարտագլխիկ է, որը կամ պայթելու է, կամ չի պայթելու։ Երկրորդը, եթե ենթադրենք չի պայթել կամ լավ չի պայթել, չգիտեմ, այդ ոնց հա պատկերացնում, բայց ենթադրենք հակառակորդի տարածքում ուղղակի հնարավորություն չկար գալ չափել, թե քանի տոկոսով է դա պայթել, եւ այն, այսինքն աբսուրդ, բառացիորեն աբսուրդ հայտարարություն է։ Պարոն Վրթանեսյան, ուզում եմ մեր զրույցը համփոփենք առկա մարտահրավերներով։ Հնարավոր համարում եք կրկին որոշակի ռազմական գործողությունների վերսկսում հակառակորդի կողմից արդեն հայ-ադրբեջանական սահմանին, հաշվի առնելով երկրում տիրող ներքաղաքական իրավիճակը, լարվածությունը, ԳՇՊ-ի հայտարարությունը, հա, առհասարակ նման մարտահրավերների մենք կարող ենք ականատես լինել առաջիկայում, թե ոչ, եւ առկա բանակի ռեսուրսներով կարող ենք դիմակայել այդ մարտահրավերներին։ Պատերազմի վերջին օրվանից Հայաստանի իշխանությունները պարտավոր էին ակտիվ լծվել բանակի վերականգնման գործին, վերախմբավորումներ, բան այդ ռազմական շինարարությունը, այսինքն մենք ստացել ենք լրիվ անպաշտպան հիմա նոր սահման, նոր բնագծեր ունենք, մենք խնդիր ունենք զորքի տեղավորելու, նոր զորամասեր պետք է կառուցվեն, նոր ճանապարհներ պետք է կառուցվեն դեպի դիրքեր, զորամասեր, նոր պահեստներ, այդ ամբողջ ռազմական ենթակառուցվածքը շատ տեղերում պետք է զրոյից կառուցվի, սա մեկ։ Երկրորդը, մենք հսկայական կորուստներ ունենք տեխնիկայի, մենք հսկայական ծախս ունենք զինամթերքի, այդ ամեն ինչը շատ արագ պետք է լրացվի, ավելին պետք է շատ արագ վերանայվի մեր պաշտպանական դոկտրինը, հայեցակարգը, որովհետև իրավիճակը լրիվ փոխվել է, մենք Հայաստանի իշխանությունների պատճառով մենք կորցրել ենք մեր անվտանգությունը ապահովող ահռելի տարածքներ, ու Սյունիքում մարդիկ ցավոք սրտի, Սյունիքում նաև Գեղարքունիքի մարզում շատ ու շատ մարդիկ դա զգացին հենց անձամբ, հա, իրենց հողատարածքները հայտնվեցին Թշնամու մոտ կամ Թշնամու վերահսկողության տակ, իրենց պատուհաններից, այն դեպքում, որ Թշնային հարյուրավոր կիլոմետրեր իրանց ցեռու էր, հիմա պատուհանից նայում են Թշնամու դիրքերն են տեսնում, եւ այլն, հա, այդ բոլոր փոփոխությունները հաշվի առնելով պետք է շատ արագ մշակվեր պլան բանակի վերակառուցման, վերազինման, ինչ որ նոր մոտեցումներ որդեգրելու, եւ այլն։ Թշնամին տեսնելով մեր վիճակը, ընդհանրապես տրամադրված չի խաղաղ շարունակելու, նույն ձևի ագրեսիվ հայտարարություններ են հնչում, նույն ձևի իրանց բանակը վերազինվում է, սպառազինվում է ինչպես նախկինում, ու պարզ է, որ իրենց համար, չգիտեմ, հարյուրամյակի շանս է այսպիսի թուլացած Հայաստանը, եւ շատ մեծ է գայթակղությունը իրենց համար, ինչ-ինչ պատրվակով նորից դիմել ռազմական ավանտյուրայի արկածախնդրության։ Այս իրավիճակում բնականաբար Հայաստանում ինչքան անկայուն լինի ներքին է իրավիճակը, այնքան ավելի վատ, եւ դա հենց այն է, ինչ ուզում են Հայաստանի ճշնամիները, բայց ով է մցնում անկայունությունը, հա, ով է անընդհատ հրահրում սկանդալներ, ներկա իշխանությունները, ով պարտվեց պատերազմում, ներկա իշխանությունները, ով բերեց պատերազմի իր մի կողմից անպատասխանատու արտաքին քաղաքականությամբ, մյուս կողմից քանդելով պետական համակարգը, որովհետև Ադրբեջանը միևնույն է չէր դիմի արկածախնդրության, եթե վստահ չլիներ, որ մեր պետական համակարգը կաթվածահար է,
այդ անդադ ցնցումներից, ինչ որ ոչ պրոֆեսիոնալ քաղաքական նշանակումներից, հա, այդ ամեն ինչից շատ լավ հասկացան, որ պետական համակարգը չի աշխատում։ Պատերազմի ժամանակ է երևաց, երբ պետք էր նույն համայնքների ղեկավարներին կազմակերպել ռազմաճակատ օգնություն ուղարկելու, չգիտեմ, մոբիլիզացիան կազմակերպելու, այդ մարդկանց ասացին, որ պետք է բանանեք, չգիտեմ, ջոկատներ կազմեք, ինչ որ այն մարդիկ, որոնք ռեալ ջոկատների մի մասը տեղ հասավ, մյուս մասը տեղ չհասավ, անիմաստ 2-3 շաբաթ ծախսվեց, հենց բառացիորեն երեք խոսում էի մի տղամարդու հետ, որ փորձել էր ջոկատ հավաքել ըստ այսպես ասած ստանդարտներ 30 հոգանոց, երկու շաբաթ ժամանակ էր ծախսել, հասկացել որ 30 հոգի հնարավոր չի հավաքել, ինչ որ մի կազմակերպություններ, ասենք հավաքվում էր շատ ավելի քիչ, մի ջոկի չափ մարդ, խոսքով ասում եմ երկու շաբաթ դրա վրա կորցրեցինք։ Այս ամեն ինչը, ինչ պետությունը պարտավոր է անել, դա պետության ֆունկցիան է մոբիլիզացիա կազմակերպել, հա, դա շատ այնպես հեշտ, ինչ որ Facebook-յան լայվով, ինչ որ Facebook-յան ստատուսներով դա գցեցին մարդկանց ուսերին, հետո էլ մարդկանց մեղադրեցին, հա։ Հիմա այս իրավիճակում բնական է, որ մեր ճնամիները ատամները սրած, ինչ որ մի հատ պատրվակ են ուզում ստեղծեն, որ շարունակեն Հայաստանին խփելը, հա։ Այս իրավիճակում ցանկացած գոնե մի գրամ պատասխանատվություն ունեցող մարդ վաղուց արդեն հրաժարական էր տվել ու ասել էր, չգիտեմ, ես հանձնվում եմ, եկեք ինձ դատեք։ Եթե անմեղ եմ, հա, չեք կարողանա դատել, բայց չի կարող այսօր այսպիսի խայտառակ տապալում, տապալման պատճառ դարձած մարդ, անկախ նրանից ինքը ինչ իրեն ինչքանով է մեղավոր համարում, մի ղեկավար, որի օրոք այսպիսի տապալում է եղել, ուղղակի չի կարող ղեկավարել, այդ մարդը չի կարող ներկայացնել Հայաստանը, ասենք նույն Իլհամ Ալիևի հետ բանակցությունը, ինչը էլի մենք տեսանք Մոսկվայում, հա, երբ դրոշ սարքած գերիներին ազատելու հարցը գնաց ու դա միակ հարցն էր, որը չքննարկվեց ու որով ցուցադրաբար իրան, այսպես ասած, ասել էին, չէ, մենք այդ հարցը չենք քննարկում, եւ նա սուսուփոս այդ ամեն ինչը ընդունել էր, դա շատ տրամաբանական էր, դա սպասել էր, դա այն էր, ինչ մենք ասել ենք, բայց միևնույն է, համառորեն շարունակում են պնդել, որ հենց իրանք կարող են հենց այս թիմն է ի վիճակի Հայաստանը դուրս բերել, հա, իրենց իսկ ստեղծած այս աղետից։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար, պարոն Ես էլ եմ շնորհակալ։